Նորի զորամասի D20 հրետանային դիվիզիոնի զինծառայողների հետ կապը ընդհատվեց 2020 թվականի հոկտեմբերի 12-ին։ 35 տղաներից ընդամենը 14-ը պատերազմից հետո վերադարձան տուն։ Երկուսի ճակատագիրը մինչ օրս անհայտ է։ Հրետանավորների հերոսության մասին անգամ ադրբեջանցիներն են պատմել, երբ հարազատները պատերազմից հետո փնտրում էին իրենց որդիներին։ Հարազատները փաստեր են հավաքել, որ տղաները զոհվել են սպայակազմի սխալ հրամանների հետևանքով։ Իսկ թե ովքեր են տղաներին մահվան ճիրան ուղարկել, ովքեր են շախմատի պեշկաները և թաքնված ֆիգուրները, այս և այլ բացառիկ մանրամասները ներկայացրել զոհված Արթուր Ասլյանի հայրը, Արմեն Ասլյանը, որի հետ զրույցը ներկայացնում ենք ստորև։ Բարև ձեզ, պարոն Ասլյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեզ հնարավորություն ընձեռնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Նախ խոնարհվում եմ ձեր առաջ, խոնարհում եմ ձեզ որպես հերոսի հայր, ով հայրենիքին է նվիրաբերել իր որդուն, իր միակին, Արթուր Ասլյանին, մեր հերոս Արթուր Ասլյանին։ Պարոն Ասլյան, խոսելու ենք ցոր զորամասի D20 հրետանային դիվիզիոնի զինծառայողների զոհված և անհայտ կորած զինծառայողների ճակատագրի վերաբերյալ, իրականում ինչ է տեղի ունեցել և այս պահին ինչ ունենք, գիտենք, որ դատական գործընթացը արդեն իսկ մեկնարկել է։ Հրետանավորների հերոսության մասին անգամ ադրբեջանցիներն են պատմել, երբ հարազատները պատերազմից հետո փնտրում էին տղաներին։ Դուք և մյուս հարազատները զոհված զինծառայողների փաստեր եք հավաքել, որ տղաները զոհվել են իրականում սպայակազմի սխալ հրամանների հետևանքով։ Խնդրեի մի փոքր բացել փակագծեր ձեր իսկ հավաքագրած փաստերի վերաբերյալ։ Իրականում ճիշտ եք ասում, բաները զոհվել են, ես այդպես եմ գտնում, և մեր տեղեկությունները հավաքագրած թույլ է տալիս տալ այդ գնահատականը։ Եվ բազմից անգամ տարբեր հեռուստատեսություններով մենք խոսել ենք, բարձրաձայնել ենք, որ տղաները զոհ են գնացել տգետ ղեկավարության պատճառով։ Ինչու եմ դա ասում, որ մենք մի քանի սկզբունքային հարցեր կար, որ դա է պատճառը, որ տեղի ունեցել այդ ողբերգությունը։ Առաջինը դա հենց այն դեպի կրակային դիրք շարժվող խմբի մասին սխալ տեղեկությունն էր, որը խորացված հրամանատարական կետից բանակի պաշտպանության բանակի հրամանատարի ասելու, որ դա մերոնք են, մեր տղաների զգոնությունը թոլացրեց և տղաները անակնկալի եկան թշնամու հանկարծակի ներխուժմանը, կրակային դիրքի տարածքը։ Ինչ է տեղի ունեցել, նկատել են խումբը դիտակետից դեպի իրենց մոտիկանող և զեկուցել են խորացված հրամանատարական կետ, հրետանու կառավարման կետ, խնդրելով ճշտել պատկանելիությունը այդ շարժվող խմբի, քանի որ այդ օրերին արդեն իսկ առաջնագիծը, կարելի ասել, հադրութի ուղղությամբ այդպիսին չկա, քաոսային վիճակ է տիրապետում այնտեղ, տիրում այնտեղ, և տղաները հասկացում էին, մերոնք են, մերոնք չեն, անկարճ չկրակեն, չվնասեն, եթե մերոնք լինեն, և այդ առումով ճշտել են, հարցում են կատարել, և միաժամանակ դիվիզիոնի հրամանատարը հրաման էր տվել, որ կրակային դիրքը թողնեն, մի մասը զինամթերքի մեքենաներ և այլ ինչ-որ մի քանի արդեն տեխնիկաներ հասել է կրակային դիրքից, սակայն խորացված հրամանատարական կետից եկավ տեղեկությունը, որ մերոնք են, և երկրորդ անգամ նորից ճշտեցին, դիվիզիոնի հրամանատարը չէր հավատում, հրետանու պետից, զորամասի հրետանու պետ Նորայր Հայրապետյանից խնդրեց, որ կրկին անգամ իր մոտ ճշտի, որպեսզի հստակ համոզված լինի, և նորից ճշտեցին, և դրանից ելնելով նախորդ հրամանը, որ տվել էին կրակային դիրքը թողնել, երյալ համարեցին, տղաները վերադարձան իրենց տեղերը, շարունակեցին, նշանակ ացան խորացված հրամանատարական կետից, որպեսզի խոցեն։ Հասկանում եք այդպիսի պարտություն, որ դա հստակ ինֆորմացիա, որ մերոնք են։ Եվ հակառակորդը թշնամին շրջանցելու դիտակետի բարդուկը դուրս եկավ կրակային դիրքի բարդուկի վրա, որտեղից կրակային դիրքի ստորաբաժանումները, այդ տղաները ոնց որ
ապի մեջ լինեին, այդպիսի տեսադաշտ է բացվում լրիվության մոտ 400 մետր հեռավորության վրա, ու այնտեղից միանգամից հզոր կրակային էր, որ իրականացրեցին մեր տղաների նկատմամբ, եւ այնպիսի խումբ էր, նրանք միանշանակ, եթե եկել ասել են այնտեղ, թշնամի նկատի ունեն, պատրաստված հատուկ ջոկատայիններ են եղել երևի, որովհետեւ ես հետագայում տեսել եմ այդ տեղանքը, ինչպիսի սպառազինություն է կիրառվել եւ ձեռքի ներնական այդ է կիրառվել եւ դիպուկար սպառազինություն, հասարակ զենք, ենթափոխային այդ նռնակներ եւ այլն, այդ բոլոր հետքերը ես ինքս կանխատես եմ եղել այդտեղ եւ դա թույլ է տալիս ածել կրակած բազմաթիվ պարկուշներ, թույլ է տալիս եզրակացնել այդպիսի հզոր կրակային ներկություն է հասնում մեր տղաների նկատմամբ, տղաները պատրաստ չեն եղել, բացի դրանից նրանք համարպես ծառայության ընթացքում շրջանաձև պաշտպանության, երեսուն խումբերի դեմ պայքարի նկատմամբ որևէ այդպիսի հստակ մարզումներ չեն իրականացրել, եւ տղաները պարզապես պատրաստ չեն եղել ու քաոսային իրավիճակ է ստացվում։ Ինչ վերաբերում է մեղավորներին, իհարկե մեղավոր ենք, մենք այդ վերլուծությունը անելով բազմաթիվ մեզ թույլ է տալիս մեղավոր համարել և հավալարություն և բանակի հրետանով պետ Գենադի Բաղդասարյանին և դիվիժոնի սպայակազմին, բոլորը իրենց կատարած կամ չկատարածի համար պետք է պատասխան, ծա է մեր պահանջը։ Պարոն Ասրյան, դուք մի առիթով նշել էիք, որ իրականում մի հատ Գևորգ են բռնել, դրանով ուզում են ծնողներին հանգստացնել։ Ոչ, Գևորգ Գևորգյանը շախմատի մեջ պեշկան է, կան լավ ֆիգուրներ, որոնք պիտի պատասխան տան։ Նկատի ունեք Գենադի Բաղդասարյանին և Ջալալ Հարությունյանին, թե ևս կան այլ զինվորականներ։ Իհարկե, դա հենց առաջի պատասխանատուները իրենց են համարում։ Ճիշտ է, Գևորգ Գևորգյանը ևս ունի այնպիսի բաստողումներ, որ նաև շարունակել է այդ սխալների շարանը, որ ևս էլի արդյունք է այսպիսի ողբերգության, բայց մինչև Գևորգյանին հասնելը մենք նաև շատ այլ սխալներ ենք տեսել, նու Ջալալ Հարությունյանին ի սկզբանե մենք մեղավոր ենք համարում այդ ինֆորմացիայի համար, ինքը շատ լավ իմանալով, որ քաոս է տիրապետում, բազմաթիվ ներթափանցումներ կան դեպի մեր թիկունքները, դիվերսիոն խմբերի, եւ ինչպես ինքն էր մեր հանդիպան ժամանակ ցույց տվել, որ ինքը հրաման է սողալել զորքերին հասցրել, որ ուշադիր լինեն կամ դիվերսիոն հետախուզական խմբերի ներթափանցման փորձել, իմանալով այդքանը, նա այդ զեկույցը ստանալով մեր զորքերի դեպի մեր կրակային դիրք շարժվելու այդ խմբի մասին, ասում է մերոնք է, եթե ինքը կասկածելի տեղիք տար, ասել չգիտեմ ովքեր են, տեղում որոշում ունենք եւ այլն, համոզված եմ այդպիսի ողբերգություն չէր լինի, տեղում հրամանատարություն արդեն իմանալով, որ իրենք են տերը այդ որոշման, միանշանակ որոշումը արդեն ընդունված է եղել դիվիզիոնի հրամանատարի կողմից եւ կրակային դիրքը թողնելու հրաման էր տրվում։ Սա սկզբունքային մեղադրանք է, սա սկզբունքային սխալ է, որը հետագա բերել է, հետագա սպաների, այդ դիվիզիոնի սպայակազմի սխալներին է բերել։ Դրա համար եմ ասում, Գևորգ Գևորգյանը դա շախմատի ֆիգուրների մեջ պեշկան է, որպես մեղադրող, որպես մեղադրյալ։ Հաջորդը Գենադի Բաղդասարյանը ինչի համար է մենք մեղադրում։ Գենադի Բաղդասարյանը լինելով ընդհատելու համար, Գենադի Բաղդասարյանը այս պահին գործող զինվորական է։ Այս պահին ինչքան տեղեկացված եմ, եթե վերջերս չեն անել պաշտոնից, այո, գործող զինվորական է, ընդհուպ հրետանու վարչության պետի տեղակալ, ինչքան գիտեմ, այսինքն բանակի հրամանատարից լավ ծառայության համար տարել են զինված ուժերի հրետանու վարչության պետի տեղակալ, շատ լավ ինքը գործել է, դրա համար շատ ճիշտ որոշումներ են կայացրել։ Ես նորից եմ ասում, ես Գենադի Բաղդասարյանի հետ համատեղ ահագին մեծ ճանապարհ ենք անցել ծառայության առումով,
Շատ լավ գիտեմ նրան, որպես բանիմաց խելացի, թերապես գիրտ ազնավորություն, որը ցավոք սրտի գործնականում չի արդարացրել։ Հասկանում եք, ինքը որոշումներ է կայացրել, արտեզով ունեցած իր սու ինֆորմացիայի հիման վրա, դեպ ասեմ այդ ինֆորմացիաները, տեղեկությունները մինչև հասնում են խորացված հրամանատարական կետ, մարդի դինամիկան այնքան էլ բարձր, որ այդ տեղեկությունները կարող են համարել հնացված, եւ այդ հնացված տեղեկությունների վրա որոշումներ են ունենում։ Ինչի՞ են դիվիզիոնը մինչև հոկտեմբերի 12-ի այդ դեպքերը լինել է, եղել է այդ պրակային դեպքը։ Հոկտեմբերի 10-ին այնտեղից դուրս են եկել, քանի որ դիվիզիոնի մի մարդոց խոցվել է, տվել են այնտեղ վիրավորներ, տեխնիկայի կորուստներ եւ այլն։ Ինտենսիվ կրակի տակ էր մշտապես գտնում այդ երկու օրը, հոկտեմբերի 9-ին, 10-ին։ Եվ նրանք խնդրել էին, ուղղություն ստացել դուրս եկել, տեղափոխվել ջրաշխարհ կոչվող տեղամասը։ Այնտեղից ևս նրանք կարող էին կատարել իրենց առջև դրված մարտական խնդիրները, բայց տեսեք, Գենադի Բաղդասարյանը նորից ցույցում է տալիս, որ շատ է քեդ գնացել, պետք է առաջ գնալ, պետք է եւ այլն, բայց առաջ ուր գնային, որ որևէ տեղ որևէ կահավորված, որևէ բան չկար, իսկ այդ տեղանքում ազնակազմի քաղաքացիները կար, ստիպված էին դրա համար նորից հետ գնալ Ջուվարլու կոչվող այդ տեղամասը։ Հոկտեմբերի 10-ից լույս 11-ի գիշերը կրկին արդեն նրանք գտնում էին նույն տեղը, չնայած նրան, որ սպայակազմը նրան համամիտ չէ, ընդդուք վեճի էին բրդնվել Հրետանո պետ Նորայր Հարապետյանի հետ, իմանալով, որ այնտեղ գնում են հաստատում զոհվելու, այսպես ասենք, էլի, հաստատ այնտեղ լավ չի լինելու, բայց Գենադի Բաղդասարյանը սկսում է հիմնավորել, այնքան է կարողանան ճկուն պալստալ ամեն ինչից, որ մինչև օրս նրա մեղադրական չի ներկայացված։ Փորձում է ասել, որ այդտեղից անհրաժեշտ է եղել ծորի համազորային ստորաբաժանումներին աջակցելու կրակային խնդիրներ կատարել, չգիտեմ ինչ դողկումած դորջինար անուն ատանիս, որ խնդիր պիտի կատարել, դիվիզիոնի հրամանատարը առաջի անգամ էր նսում այդ բնակավայրի որևէ կրակ դեպի այդ կողմերը իրանք չեն իրականացրել, հակառակը զբաղեցրած կրակային դիրքից, իրենց հիմնական կրակային ուղղությունից բավականին աջ էին կրակում հադրութի ուղղությունում, իսկ այդ ջրաշխատ կոչվող տեղամասից նրանց հեռահարությունը թույլատրում էր նույն խնդիրները կատարել, պարզապես կրակային դիրքի համար ավելի բարենպաստ պայմաններում։ Այ Գենադի Բաղդասարյանը մեջ է մեղավոր, որ առանց լիարժեք տիրապետելու այնտեղ իրավիճակին ստիպել են նորից այդ կրակային դիրքերը տեղափոխել առաջ։ Քիթը խոթել է այդ գործերի մեջ, որի պետք է դիվիզիայի հրամանատարությունը, 18-րդ դիվիզիայի հրամանատարությունը, Հրետանու պետը 18-րդ դիվիզիայի զբաղվել դրանով, բայց ինքը ուղղակիորեն դրցել է իր ձեռը եւ այդպիսի սխալ հրամաններով, չեմ ասում դիպմամբ է տվել այդ հրամանները, իրեն թվացել է, թե ճիշտ է անում, բայց պետք է լսել նաեւ ներքևի ուղղակներին, իսկ ոչ, ստիպել է ուղարկել եւ այդպիսին, դրա համար եմ ասում, յուրաքանչյուր իր գործած սխալի համար պետք է պատասխան։ Պարոն Ասլանյան, առիթից օգտվելով նաև ուզում եմ նշել, ովքեր չեն լսել Գենադի Բաղդասարյանին, նրանց հաջողվել է իրենց ոգի կենսունակությունը պահպանել, դա վերաբերում է նաև զորամասերի ստորաբաժանումներ, ովքեր գրողի ծոցն են ուղարկել Գենադի Բաղդասարյանի հրամանները, գործել են իրավիճակին համահունչ, նրանց հաջողվել է իրենց ոգի կենսունակությունը պահպանել, իսկ Նորայր Հարապետյանը լինելով բարեխիղճ, հուսով եւ այլն, ուշի մուշով կատարել են Գենադի Բաղդասարյանի հրամանները եւ ունեցել են այն, ինչ ունեցել են։ Դրա համար պետք է Գենադի Բաղդասարյանն էլ պատասխան տա։ Ես ա հույզերից չեմ խոսում, ինչպես նշում է Ջալալ Հարությունյանի պաշտպանը, խոսում եմ փաստերով, խոսում եմ ԱԳ-ի մարդկանց հետ շփվելով, ինֆորմացիա ունենալով, այդ դրա արդյունքներից եմ ես խոսում։ Պարոն Ասլանյան, տեսեք, ծորի զորամասի D20 հրետանային դիվիզիոնի զինծառայողների հետ կապը ընդհատվել է 2020 թվականի հոկտեմբերի 12-ին, ճիշտ է։ Ճիշտ է։ Վերջին անգամ երբ եք կարողացել կապնվել մեր Արթուր Ասլանյանի հետ, ձեր որդու հետ, եւ ինչ է ասել նա։ Վերջին անգամ ես
հոկտեմբերի 10-ին գիշերը, որ տեղեկացել են, նրանք հետ են գնացել ջրաշխարհ, ճիշտ ասած մի քիչ հանգստացել եմ, իմանալով, որ այնտեղ բարենպաստ պայմաններ, ապրական խնդիրներ կատարելու և ավելի նորմալ է, բայց հոկտեմբերի 11-ին առավոտյան 7:30-ի կողմերն էր, խոսեցի նորից նրա հետ, ասեց, բա նորից իմ տեղն է։ Ես դե զարմացա, չգիտեմ, ասեցի, բա ոնց, խի, ասեց, դե դենց ա։ Շատ չխորացան, մի քիչ ցուցումներ տվեցի, ոնց անի անվտանգություն և այլն իրենց դվաներով, սպայակազմի հետել եմ, ես բոլորի հետ կապ եմ ունեցել այդտեղ, և քրական դասակի, և դիտակետի հետ, Նորայր Հարապետյանի հետ, Թովմասյանի հետ, դիվիզիոնի ժամանատարի, վերջին կապը եղել է տղուս հետ հոկտեմբերի 11-ին առավոտյան 7:30-ից, այնուհետև այնտեղ ինչ-որ հեռախոսային աշխարհակ է ունասվել, մոբիլ կայանի, չէր ստացվում քրական դիրքի հետ խոսել, բայց ես կապը ունեի սպայակազմի հետ դիտակետում գտնվող, ճիշտ է շատ չէի խոսում մի քանի վարկյանով, այնքան որ տեղեկանում էի ինչպես են, ոնց են, և վերջի անգամ որ խոսացել էի, դա հոկտեմբերի 12-ն էր, կեսօրի մոտ էր, դիվիզիոնի հրամանատարի և հրետանոպետի մի քանի բանի տարբերությամբ էր, կես ժամի տարբերությամբ, երկուսի հետ խոսել էի, նորմալ էր, դրանից հետո չէր ստացվում զանգել, շուտիկին անհասկանալի է, և արդեն 15-ից 19-ը որ դիվիզիոնի հրամանատարին հաջողվեց զանգել, նա խուճապար ձայնով արդեն տագնապահա, ասում են, կոտորում են, կոտորում են, ուտել են, ուտել են, ուտել են, պարզապես խառվել է իր ապետո արդեն մի քանի ժամ անց, ինչ է պատարվել այնտեղ, այնց հետո արդեն տեսքներ, ուտերը գցեցին Telegram կանալով, ալիքում, տեսա, որ իրականում ինչ է կատարվել, և տղաներից արդեն այդ քանի մասին տվյալներ չկար, ու հետագայում արդեն պատարած քննության արդյունքում պարզեցինք իրականում ինչ է պատարվել։ Պարոն Ասարյան, եթե ամփոփենք մեր զրույցը, իրականում ով է թիվ 1 պատասխանատուն փաստորեն 35 տղաներին մահվան ճիրանը ուղարկելու մեջ, թիվ 1 պատասխանատուն։ Գիտեք, մահվան ճիրանը, որ ասենք, դիտավորյալ ուղարկել են, ես չեմ ուզում հավատալ դրան, պատերազմ ագնում, ես ինքը զինվորական եմ, գիտեմ մարտական առաջադրանքը ինչ է և իհարկե ցանկացած առաջադրանք ինքը պարունակում է կյանքի հետ կապված ռիսկեր, բայց որ տեղանքում ճիշտ չեն կողմնորոշել, իրավիճակը ճիշտ չեն գնահատել հրամանատարությունում, հաուսային իրավիճակ է եղել, չենք ունեցել հստակ առաջնագիծ, չենք ունեցել շփման գիծադրույթի ուղղությունում, որը իդեպ նաև մի այլ դրվագողում ես ճալալարությունային համարում մեղավոր, դա այլ տխրարճակ հակահարվածի կազմակերպում նաև են հոլից հետո այսպիսի իրավիճակ է ստեղծվել, ես առաջի թիվ 1 մեղավորը համարում եմ ճալալարությունյանի, թիվ 2 մեղավորը դա Գենադի Բաղդասարյանն է, գիտենք այդպես որ նժարների վրա դնի գրեթե հավասար մեղավորությունն է, ուղղակի բանակի ժամանակը, որ պատասխանատու է իր անոր որոշումների համար, իհարկե, իր մեկ մեղավորը Ջանալ Հարությունյանն է, և Գենադի Բաղդասարյանը այդքան էլ քիչ մեղավորություն ունի հրետանում սխալ կիրառման վերաբերյալ, հրետանում կիրառման համար Գենադի Բաղդասարյանն է պատասխանատու, նրա հրամանով են առաջ շարժվել, այդպիսի տեղափոխություններ արել, և այլ և այլ, այսինքն այստեղ մեկը մեկին լարացնում են, և Ջալալ Հարությունյան և Գենադի Բաղդասարյանը մեկի մեկին լարացնում են իրենց մեղավորությունը, նրանից հետո իհարկե սպայակազմը դիվիզիոնի ևս ունի մեղավորություն, քրական դիրքի սպաները Ոգորյանը, որ պատասխան է տալիս քրական դիրքի անմիջական պահպանության պաշտպանության համար, Գևոր Գևորքյանը, ով պատասխան է տալիս ամբողջ դիվիզիոնի քրական ստորաբաժանումների պահպանության ինքնապաշտպանության համար, որոնք պետք է գիտակցեին, որ ինչպիսի իրավիճակ է տիրապետում, պետք է ուշադիր լինեն, պետք է ինքնապաշտպանության հարցերի վրա խորանային, իսկ հակառակորդի այդ ներխուժման ժամանակ երկու հատ մարկոցով
առավել ապահով իրավիճակում էր գտնվում, կարող էին նրանք ինչ-որ թեկուզ հրետանու կրակով այդ բարձրության վրա ուղիղ նշանակությամբ կրակեին, գոնե շեղեին հակառակորդին և չէին ունենա նման ռոբերգական, չեմ ասում, զոհել չէին ունենա, բայց նման ցավալի վիճակ հնարավոր է խուսափեին այդ վիճակից, բայց տեսեք, որ ամեն մարդ իր գլուխն է փրկել, գիտեք, որ Գևորգյանը նաև իր զինվորներից մեկին է հաղջելու ժամանակ թողել այդ մեքենայի տարել։ Հասկանում եք, սա սխալների շարան է, սպայակազմը իհարկե երբեք բոլոր երիտասարդ տղաները նման իրավիճակներում չեն հայտնվել, բայց այն որ սարքավորումով նախատեսված է, իզուր չէ նախատեսված, կյանքի փորձից է վերցրած, նրանք անտեսել են, նրանք ուշադրություն չեն դարձրել, այս է նրանց մեղավորությունը, իսկ զինվորը պարտավոր չէ այդ կանխատեսել, զինվորը հրաման կատարող է, զինվորին պետք է կազմակերպել, զինվորին պետք է ցուցումներ ոնց ինչպես անել, ողնան քաղաքային վիճակում բախել, ով հաստնել է, ոնց հաստնել է, իսկ տղաներն էլ միամիտ ցել են մեքենաների մոտիկանալ, ոնց կարելի է նման իրավիճակում ասել մեքենաները բերել մեքենաները ուզգան, ինտենսիվ կրակի տակ խոշոր թիրա հանդիսանալ, որ համար խոցվել են տղաները անտեղի զոհվել են, ես միշտ ասել եմ, եթե այդ զոհերը լինեին արդարով հրետանու կրակից, ԱԹՍ-ների հարվածից, մենք այսքան չէինք, ես իմ ցավ ունեմ ացավ, դա մի նշանակ որոս դա, բայց ոչ այսքան, չգիտեմ, վիրավորական ցավ ասել, տղաները անտեղի են զոհվել, եթե դա չլիներ, միգուցե նաև բոլորը ոչ կլինեին այսօր մինչև պատերազմի ավարտը։ Թիվ մեկ մեղավորը Ջալալ Հարությունյան է և Գենադի Պարասարյան, և նրանք պիտի պատասխան տան, Ջալալ Հարությունյան գրադարական ներկայացված է, դուք Գևորգյան գտնում եք Ալանքի տակ արդեն մեկ տարի է, դատական, այսօր ևս դատական իստեն ուշքանված, սակայն մինչ օրս նիստերի արդյունքում դեռևս մեկ վկա է վկայություն ուղել, տարբեր պատճառներով դատական իստը հետացել է, մեկ անգամ վկաները չեն կարողացել ներկայանալ, պաշտպանն է արձակուրդում եղել, չգիտեմ, դատավորն է արձակուրդում եղել, այս ես ձգձգվում է, բայց Գևորգ Գևորգյանը գտնում է Ալանքի տակ, դրա համար ես այդ ուղղությունով չեմ անհանգստանում, իրանք պիտի շարունակեն դատական իստը տեղին իրականացվի։ Իսկ Ջալալ Հարությունյանի պարագայում ես և մեր ծնողները միանշանակ հետամուտ լինելու, որպեսզի լինի արդարացի դատ, երկու դրվագներով, մեկը հակարվածի իրականացման և մեկը ջուվարդուի է ծորի դ 20 դիվիզիոնի պահով, ես ինքս հակարվածի այդ տխրարճակ հակարվածի արդյունքները կապում եմ նաև դ 20 դիվիզիոնի տղաների զոհվելու հետ, որովհետև այնտեղից է ամեն ինչ սկսվել, պատրվել մեր պաշտպանությունը և թուրքը եկել հասել է շուտի, սա շատ կարևոր դրվագ է, որի համար պետք է միանշանակ պատասխան տա, թե չէ այնպիսի տպավորություն ունեցել են 3800 քանի զոհ և ոչ մեկ մեղավոր չեն, ու միան ժամանակ բոլորս ենք մեղավոր, սա պղտոր ջրում ձուկ որսալու միատ փորձ համատանում, մենք սրան չենք փողնելու, յուրաքանչյուրը հստակ պիտի պատասխան տա իր մասով իր որպես մեղքի համար, այլ ոչ թե խառնենք, կիսենք, հավասար բաժանենք ազգի վրա, այդպես չի լինելու։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, պարոն Ասարյան, մանրամասն ներկայացնելով այն ինչ իրականում տեղի է ունեցել, այն ինչ փորձում են թաքցնել իրականությունը, հա, պատկան մարմինները, հույս ունենանք, որ իրապես տղաների մահվան մեջ մեղադրվողների իրապես պատասխան կտան օրենքի առաջ, շնորհակալ եմ ձեզ։ Գիտեք, մի բան հավելեմ, ես ինքս շատ մոտիկից ծանոթ եմ քննիչների, ու ասեմ, բավականին դրական տպավորություն է թողել այդ մարդկանց վերաբերմունք, այդ մարդկանց գործելավոճը, և գիտեք, ինչպիսի ստոր մարդ պիտի լինես, որ դու այդ հազարավոր զոհերի մեղավորությունները փորձես կոցկես և այդ չեմ հավատում, և ասեմ, այդ քննիչների հետ ես բազմաթիվ անգամ շփվել եմ,
Տղաները այնպիսի տպավորություն են թողել, որ իրենք պատրաստ են արդարությունը ջրի երես անել, հասկանում եք։ Իսկ ինչ մնում է արդեն դատական process-ին, թե դա քաղաքականացնեն, թե քաղաքական իշխանությունը դրա միջով մի ձևի կխոչընդոտի, սա ևս ժամանակի հարց է, կտեսնենք, կհետևենք։ Մենք ամենայն դեպս կոնստրուկտիվ ենք ամեն ինչին վերաբերվում, չենք աղաղակում, չենք հայհոյում, չենք չգիտեմ ինչ անում, համբերատար սպասում ենք, գիտենք ծանրաբերված գործընթաց է, ժամանակատար գործընթաց է, և կարևորը մենք սպասում ենք արդարացի գնահատականի, վերջի վերջը, եթե մենք իրական արդարացի գնահատական չտանք 44 օրյա պատերազմին, մեղավորներին չպատժենք, մենք երկիրը տանելու ենք հստակ կործանման, որև է վստահություն գործող ուժերում, զինված ուժերում, թե շարքային, թե սպայական, որև է վստահություն չի լինելու։ Բոլոր ակահատես են զոհվեցին, ոչ ոք պատասխան չտրվեց, չկրեց, ով պատրաստվելու հաջորդ պատերազմին վերազոհվել։ Ոչ մեկ։ Այսինքն սա շատ կարևոր է համարում, որ պետք է ռեալ հստակ գնահատական դրվի և իրական մեղավորները պետք է պատժվեն, պետք է պատասխան տան այդքան անտեղի զոհերի համար։